մենք ես հենց նոր պատասխանում եի այդ հարցերին, բայց ամեն դեպքում շատ կարճելի, որտեվ շտապում եմ։ Բոլոր անհրաժեշտ քայլերը ձեռնարկվում են, դպրոցներ դիմող երեխաներ արդեն ունենք, իհարկե պարզ է, որ մարդիկ արդեն դպրոց են դիմում, երբ որ կեցության, բուժօգնության, սննդի հետ կապված հարցերի կարգավորումները կան, բայց արդեն ունենք դիմող երեխաներ և կարգավորումները տվել ենք, որ փաստաթղթերի բացակայությունը խոչընդոտ չհանդիսանա, երեխաներին կընդունեն դպրոցներ առանց փաստաթղթերի, եթե դրա կարիքը լինի, նաև կարգավորումներ ենք տվել հնարավոր աջակցության համար, գուցե երեխաները հոգեբանական աջակցության կարիք ունենան, գուցե նաև դասեր են բաց թողել, լրացուցիչ կրթական դասընթացների կարիք լինի, դասագրքերով ապահովման գործընթացը։ Բնականաբար մենք անցյալ տարի, ներողություն, մենք պատերազմի ժամանակ, երբ որ այստեղ էին գտնվում, էլի ու հիշեցնեմ, որ բոլոր սովորողները Ղարաբաղից գտնվում էին մեզ մոտ, մենք այդ հարցը կարգավորել էինք և նույն լուծումներով առաջ կգնանք, եթե կարիք լինի լրացուցիչ խմբականակով դասագրքեր պատվիրելու, այդ հարցերն էլ ենք վերլուծում, լրացուցիչ ֆինանսավորումների և բոլոր հարցերը կկարգավորենք։ Գիտեք, դա պարզ և միտումնավոր ապատեղ է կատվություն էր, մենք մեր էջում էլ պարզաբանել ենք, որ ուղղակի տարածում էին որևէ կերպ երաշխավորված դասագրքի հետ կապ չունեցող նկար և դա վերագրում էին նոր դասագրքին, պարզ տրամաբանություն և փաստ է, նոր դասագիրքը լրիվ ուրիշ կազմ ունի և նաև ուրիշ հեղինակային կազմ ունի և դա նկարներով դրված է, դա կարող է միայն ենթադրել, թե ովքեր և ինչ նպատակներով էին այս օրերին դա տարածում։ Դուք ինչ ենք ասացնում։ Ես կարծում եմ և բազմիցս ասվել է, որ մեր պետությունը այս պահին գտնվում է նաև հիբրիդային պատերազմի շրջանակներում, որտեղ տեղեկատվական գրողներ են, և ես կարծում եմ, որ նմանատիպ քայլերը ուղղակի միտում ունեն մեր հանրության ներսում լրացուցիչ բացասական էմոցիաներ գեներացնելու, հնարավոր խուճապ առաջացնելու և շատ պարզ է, թե հիբրիդային պատերազմի ու տեղեկատվական գրոհի նպատակը որն է։ Եվ Ղարաբաղցյան իստում հնչեց ինձ, որ պաշնային շրտեց, որ այլևս մեղարի Ղարաբաղցյանին հայց չլինի։ Ինչ չի լինի։ Այն։ Դե, գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ որևէ մարդ կգտնեք, որը կարող է հանգիստ վերաբերել դրան, բոլորը շատ ծանր օրեր ենք ապրում և շատ ծանր էմոցիաներ, բայց նաև գիտակցում ենք պատասխանատվությունը այս օրերին, հազարավոր մարդիկ մեր աջակցության կարիք ունեն և այս պահին առաջին հերթին պիտի մտածենք նրանց աջակցելու մասին, որտեղ նրանք մեզնից շատ ավելի ծանր օրեր են ապրել և այստեղ են հասնում, դուք լսեցիք, երբ կառավարության նիստում էլ միջև 35 ժամ մեքենաների մեջ երեխաներ են, որոնք օրերով բան չեն գերել, ուժասպառ են, հոգնած են, բուժօգնության կարիք ունեն, մենք հիմա պիտի մեր էմոցիաները մի կողմ դնենք և մտածենք այդ մարդկանց օգնելու մասին։